Քեբաբ աշխարհիս ամենահամով հոտով իմ հետևորդների։ Արի խմենք քեզի։ Էս ա Ախտոն, պապ։ Մենք Արի նստի։ Մենք մեր եթերը սկսում ենք մեր նոր ավտոյի մոտից։ Ահա երեխեք ջան։ Գիշերը չնայած տեսել եք արդեն, որ բերել են։ Հալա, մի խոսքով, հիմա գնում ենք ավտոյի հետ կապված գործեր կա անելու։ Գնանք այդ գործերն անենք ու պատրաստվենք, որ գնանք խանութ։ Ատենց երեխեք ջան, հիմա տենամ պապաս ինչ ա ասում։ Նստացնենք իրան ու գնանք։ Առաջի անգամ նստել ենք ղեկին ու քշում ենք։ Լուրջ եմ ասում, երեկ ենք բերել, երեկոյան։ Հա, պետք է սովորենք, թե չէ։ Մի կերպ թեքվեցինք։ Ինչ ես ձևարանում մի կերպ։ Հատը հումոր էլի գլնի։ Քյորի ակնքները հանենք, ընկեր ջան, ինչ կլինի։ Բացած։ Դե։ Պապ, դու տուն ես, չէ՞, դու մեր տուն։ Հա։ Մենք էլ գնում ենք, վայ, մամակա։ Բենզա լացակա։ Գնանք բենզին լիցքավորենք, որովհետև մեր մեքենան համ լույսով է, համ բենզին։ Բենզին չկար մեջը, դատարկ էր։ Երեկ էլ այդքան քշեցին, ճիշտ է, հոսանքով են քշել, բայց հիմա էլի ոնց որ հոսանքով ենք։ Հա, բա եթե մեջը չկա բենզին, դրա համար։ Դրա համար Չէ։ Հա։ Ինչ ա գրում, 113 կիլոմետր, վրոդի պետք են կարան քշենք, եղավ քեզի։ Հա, քեզի։ Կարմիր լույս ա վառում։ Միլիցիա ձադեմ, հա։ Չգիտեմ։ Այո։ Երեկ որ կան, ինչ ասում։ Ով Ռեմեն, քրիշ դուր չես գցել Ես չեմ Ռեմենը գցել տնգել։ Բա գցի։ Արա խաբար բզիկ ես դու արա։ Է, մենք հետևը Ռեմեն չենք գցում, ավտո։ Ուրա շուկուրը դրե։ Ես էլ նայում եմ փողերս, ասում եմ, որ չի գցել։ Հասկացա, մի վռազացրու, թող գցեմ։ Վայ։ Է։ Ինքը քո ապահովության համար ասում, դու գիտես։ Ասկից ուրիշ տեղ եմ գցել։ Չէ։ Շուխուր չի ես արա, այսի Արա, հələ նայ Շուշի վրա էլ ա գցում, ինքը։ Հա։ Էսի խաբար բզիկ ավտո է։ Անոտոտան։ Անոտոտան։ Չճանաչես, որովհետև ավտոն չէ Ավտոն ճանաչում։ փոխել ենք, չի ճանաչում։ Շոկ է, ցավը տանեմ։ Հա, բա։ Էսի թեքվում է սա։ ¿Cómo puedo ayudarte? Tengo calor. Ok. Ա, այլ, սխմես որ նոր ասի այդ ցավը տանեմ։ 24 ավտո։ Abre el techo. Estoy aquí. Abre el techo, por favor. Ok. Gracias. Խնդալ ես գալիս որ դի ավտո հետ խոսաս։ Հա, պապ, լավն ա։ Շատ լավն ա։ Մենակ Էրջան ծխել չի կարելի մեջը, երեկ Չի զոռով եմ տղերքին պահել, որ չծխեին Իա, ես մեջը։ ասել եմ, որ մենք սկի մեր Nissan-ի մեջ չենք ծխել։ Մենք ջոգի։ Դուսը կանան ծխեցին, նոր նստեցին մեքեն։ Հա, Սուրոն ասում է, դրա համար հարևան, ես ձեր ավտոն հələ չեմ նստել, ասում եմ, չէ, բա սա ով է գնաց, ասում է, ես չի կարող չծխեի։ Տուն իջացնեմ, պա, թե որտեղ։ Չէ, Հա։ ստես գրիպ է։ Դե լավ, հա, մի քիչ էլ դե գոնե, Ասի, մի եթե խաչմերուկ է հա։ անցկցնենք այն մյուս։ Որ ես էլ դե հոգնեցամ։ Սպասի, պապ, չի։ Մի իջի, մի իջի, Էրջան, պետք չի, հեսա կիջնես։ Հեսա այդտեղ այն մյուս կալցևոյին կիջնես, որ համ էլ Քրիստինեն տեղափոխվի։ Ստե հարմար է, էլի։ Ահա։ Այն մի քիչ տեն էլ դու ոտով քայլելով գնաս, բաջան։ Ապրեք, շնորհակալություն, որ օգտվեցիք մեր ծառայությունից։ Այտենց հեր ջան։ Սպասի, Սպասի հեր։ Բացի դռները։ Արա, բլոկ ա Հա, է։ Հələ։ Հա, բացված է։ Ես հələ չգիտեմ, ժողովուրդ ջան, որ կնոպկ է, որ դե ինչը, որից հետո է։ Դե հաջող հեր ջան։ Դե գնա տուն։ Քո սիձելնիկը չեմ անում, շարժվում է, թե չէ։ Գնա տուն։ Դե գնա տուն։ Հա։ Բանալին բացից դե դնենք ստեղ էլի։ Էսի խալադենիկ է։ Դե դիր։ Որտե՞ղ։ Ներքևը։ Հա, լավ, գնաց պապուլես տուն։ Всё, գացած։ Ա, պապային միջամի նկարում է։ Հաջող։ Ոնց պապային միջամա նկարում է, ոնց։ Բրտիր հետևնեցս, ձյաց։ Կթողես տեղափոխվենք։ Էս հրա կամերան սենց, հա, 360, հա։ Հա։ Էդ եմ ասում էլի, պապան այն կողմի վրա էր, ինքը նկարում է մեզ։ Ինքը պապային նկարում էր։ Հələ պիտի սա դզրտվի էսի, ինգեր։ Ոչ բան չունենք դզած։ Չէ, ոչ բան չունենք դզած։ Երկու բան ցույց տվեց ու всё։ Ոնց քշես, ինչ անես, բայց խեց ընկնում։ Որտեվ տված է 30, դու 36 ես երթում, կե։ Այ հորս արև։ Հետը մի դզվի։ Բա որ ասում ես, խավար բզիկ ավտո է։ Երեկ Համլետը մի քիչ արագ է քշել, ասել է բանը։ Իջար ավտոյից փախար։ Իջար ավտոյից փախար։ Ռուլդ լավ չես բռնում։ Արագ ես քշել։ Բա հա։ Այ ես էլ ասեմ, ես ինչ ձայն ա գալի, վերևը բաց է, այս Արա։ Վաու։ Ծտերի ձենը ահա որ գալիս է։ Մենք դառանք բենզին լցնող։ Բենզինի տեղը հերթ է։ Հերթ է։ Հələ սենց հերթ չէ երբևիցե։ Բա զայլատ քեզ չպրծնի։ Հիմա էլ մտահոգվում ենք զայլատքի համար։ Սենց բան կլինի։ Մենք եկանք, հասանք բենզալցակայան, հա, երևի տենց են ասում։ Պապային իջացնելուց հետո Քրիստը փորձում է կապնվի մերոնց հետ, որ ասենք աշնը լույս լինի։ Մամային գնաց։ Ասում է ռուսերեն ոնց կասես, ասում է գլազդ լամպուշկա։ Գլազդ լամպուշկա։ Բենզինը մեր լցրեց, պրծավ։ Վերջացրեց, բա խիստ է ցույց չի տալի։ Ես գնամ վճարեմ գամ։ Հետո կմիանանք։ Ես եկամ արդեն Քրիստը մամայի հետ կապնվել է, խոսում է։ Մաման ինձ շնորհավորել է, Հա, դե մի մեր թող ջան։ քեզի ասի։ Վալու ցավը տանեմ։ Շնորհավորեմ, ամբողջ անկլնես, տվես, ուրախությունով։ Ավրես ցավը տանեմ, ավրես։ Օրը լինի գաք իրար հետ վայելենք։ Տունը, որ ուզում ես վերցնես, էդ էլ դրա նման շուտ ըլնի։ Հա, մեր ջան, բայց տունը, ապրես ցավը տամ, տունը այդ տունը չի իլնում արդեն։ Ասեցի ես մամային։ Ասեց քիսով, ասեց։ Այդ տունը Բայց չի իլնում, ոչինչ, բայց մենք ոչինչ։ ուրիշ տուն ան կգանք։ Ուրիշ կլնի, ինչ տարբերություն։ Էդի որ պրոբլեմ ունի, պետք չի թղթերով կլնի տունը։ Ատենց, մամ։ Կարևորը ավտոն եղավ շուտ։ Հա, դե որ Հիմա արդեն հանգիստ կքշես, հանգիստ կգնաս, կգաս։ Էսի անց հետո արագ չքշես։ Հա, ես դուս գամ ստեից բենզակալոնքից, մեր ջան։ Կլնի գործերի քիսով։ Հələ չէ։ մամ։ Հա, հələ չէ։ Հələ չէ, հա, հələ մի քիչ գործ կա։ Հələ մի քիչ գործ կա ստեղ Էսա անենք։ պապին հետ կգա, էսա պապին են որ եկավ, կասեմ կզանգի շնորհավորի։ Հա, մամ։ Դե լավ, դե Դե լավ։ Հա, կխոսանք։ Ամփոփ կնեք, Աստված ձեր կողքին է։ Ավրես մեր Ավրես ջան, մեր։ ավրես ցավը տանեմ, երեկ իրիկուն է վերեցին, հա։ Ատենց։ Հա, հաջող։ Չկարծանք շուտ խաբար անեինք։ Ոչ, լավ, պապա, այդ կզանգի, պապա, այդ կխոսանք։ Հիմա Դե ժամն էլ է ծուռ։ Մի ժամ շուտ է ցույց տալի։ Մեր մոտ մեկն է անդե։ Քանիսն է, 3-ն է, մի ժամ չէ, 2 ժամ դաժե։ Մի դեզերտ մի սաղ։ Հա։ Կաբել պետք է առնենք, կաբելը որտե՞ց առնենք։ Ֆերատերայից։ Ստե։ Էս դատա Թե պոլիգոնի։ Դե գնա պոլիգոնի, շատ եմ անում։ Չգիտեմ, կյանք, պետք է արդեն դու գիտես։ Որ դե ա լավը, որ դե չէ։ Էդ էլ լտման։ Ասեց գիրքդ պիտի գա։ Հա։ Այդ որ նոր կարողանանք Սաղ դզրտենք։ Դզրտենք։ Բա այն որ ավտոյի մեջ, թե հեռախոսի մեջ, հա, թե ավտոյի մեջ, թե հեռախոսի մեջ։ Բա այն որ դու բերիր հետդ, էդի չէր։ Էդի ավտոյի գրքույկն է։ Հա։ Իսկ էնի դոկումենտացիաներն են լրիվ։ Սառն էր, չէ՞։ Հա որ դու ինչ կնոպկա սխմիր։ Ես կնոպկա չսխմեցիմ, ես մոռացել եմ որ բալանին հետս պիտի չտանեմ։ Մի անգամից այնց սառը տվեց, դողը տվեց ջանս։ Խոսայր հետ, ասեիր, աղջիկ ջան, ես ինչ ես անում։ Իմ ձենը կճանաչի, թե մենակ քոնը, հա։ Դե բա զգուշացրա, որ բան լինի, ասեմ աղջիկ ջան, դուրս բացի, ես հետ։ Ես կնոպկա սխմում ես։ Հա, լավ, վсё։ Մեր Ջեյրանը ստեղ է կանգնած։ Շուտով կտանեն։ Ախ, սիրունս, տես նայ։ Պուպուշ է։ Առանց քեզ փոխարինող կտանք։ Ոչինչ, ինքը չի նեղվում։ Ռոտեք։ Այս ռոտեկը ինչ էր, որ կյանք։ Ես։ Ստեղ մեծ, մեծ, մեծ գարաժներ են, ամեն մեկը մի հատ փոքրիկ գործարաններ են։ Կյանք էսի փոքր, հա։ Դե հիմա։ Դե կան որ կպցել են, սարքել են մեծ։ Այնտեղ տեղավորվում ենք։ Այնտեղ էլ մեծ բան խանութ է։ Բայց ֆերը իրանց տեղ էր կյանք, թե մի հատ ներքև։ Այնտեղ Հա, հա։ Բան ամեն ինչ կա էլի, ինչ ուզում ես, էդի հայերեն ոնց է, տնտեսական։ Տնտեսական չի կյանք։ Տնտեսական այն խոհանոց, մոխանոցի տես բաները չի։ Ոնց է կոչվում։ Ա, շատ եմ իմանում։ Պորտուգայկա, կաբել, մաբել, ամեն ինչ վաճառում են, չգիտենք, հա, արդեն ամոթել է, մոռացել ենք հայերենը։ Ստեղ կանգնենք, որ սիրուն դուրս գանք։ Всё։ Այսպես։ Դնենք պարկինգ։ Всё։ Ինքը պարկինգ ելավ։ Ես էսի անջատում եմ։ Մինչև էս ամրագոտին չեմ գցում, ինքը խոտ չի ընկնում։ Մինչև չեմ հանում, ինքը խոտը չի անջատվում։ Նենց որ բալանին դնում եմ գրպանս ու գնանք, անջատեմ, հետո կմիանանք։ Մենք վերադարձանք։ Դինգ, դինգ, դինգ։ Դինգ, դինգ։ Հեռախոսը միացավ մեքենային։ Ես ամրագոտին ամրապնդվեմ։ Ամրագոտին ամրապնդվեմ։ Մեզի մնաց, վաու, մենք ուշանում ենք աշխատանքից։ Մենք պրյամո գործի ենք, չէ՞, թում։ Այո, բայց մուծում ունեմ անելու է։ Ինչ մուծում ա որ։ Այն Բալաջանը 80 կոպեկը որ։ Հա, սոկոյում չես կարա անես հետո։ Չէ, փակ արդեն, փակվում է, չնայած 10 րոպեից էլ է փակվում։ Դե վсё։ Վաղը շաբաթ է, մնաց երկուշաբթի։ Ինչ անենք, սենց քշենք, եթանք։ Դուրս գանք։ Հա, ասում ամեն խոտ տալուց հիմա ես դի էսի դզե։ Հա, ախուստ ես մտնում ես։ Պեդալին կպնենք, թողենք։ Եսի գյուժի պատմություն է լավ։ Էդի դե կարող է բան անես, էր։ Գիրքը գա ասես նա, չէ՞։ Չէ, դիստուց կարանք դզենք։ Հեսա մի տեղ կանգնենք, ստոպ անենք, տենենք։ Բա չենք ուշանում գործից։ Չէ։ Դե ուշանում ենք, հիմա 2 րոպե է։ Դզենք, եթանք։ Պրոստը որ մեքենան տվել են, ուրախացել ենք, սա գլխից մեջ բան էլ է։ Էրոր ա տվել։ Ծրագիրը, որ այսօրվա ծրագիրը ինչ պիտի անեմ, որը որից հետո պիտի անեմ, սա խառնվել է իրար։ Կյանքուլի մոտ։ Դաժե ժամը բան չի, պիտի ժամն էլ դզենք։ Իջանք, որ դզրտենք։ Վայ, որ սարեմ։ A ti. Tengo calor, por favor. Դու ցուրտը միացրա։ Lo siento, esa función no está disponible. Նոր դիսպոնիբլ էր, ինչ արի, Սերո ջան, էլ դիսպոնիբլ չեղավ։ Չգիտեմ, բասի, այս ավայրոնիները միացնենք, ստե սենց։ Չնայած, արի առաջ եթենք։ Հա։ Հիմա դե նորմալ տեղ կանգնենք, ճանապարհի վրա չլինենք, չգան հիմա էլ ասեն, մլիցեք հետո գան ասեն, խեքստը կանգնել։ Me desconecto, por favor llámame de nuevo si me necesitas. Անջատեմ, հետո կմիացնենք։ Մենք արդեն ճանապարհին ենք, ժողովուրդ ջան, այս ավտոյի թվակի գլուխ չեք կարպես ինչ է կատարվում։ Դավադիտ արել, ջղայնացրեց ճանապարհին։ Դրած է, որ ավտոմատ ինքը ռույլը բռնի։ Մի փոքր էս կողմ էս ալեմ, ինքը քաշում են կողմ, քաշում են կողմ։ Անընդհատ բանը գալիս է այդ զնակները, որ էսի սենց արի, ինենց արի, էսի ճիշտ չես անում, վախ, մամա ջան։ Դու ասում ես, էս չի նենց է։ Դու ասում ես, էս չի նենց է։ Արագ չի թողում քշես, ես շատ եմ անում, ինչ չի անում, վերջը։ Դե արագ չի թողում քշես այն մոմենտով, որ անդադ զնակներ ա գալ, էդի պիտի անջատես։ Վերջը։ Մենք գնում ենք աշխատանքի։ Գնանք տեսնենք ինչ կա, չկա։ Ոյ։ Տելեֆոնը, որ արդեն զարյադքի հարցերը լուծենք։ Այո, գնացինք կաբել ռուսերեն։ Հոսանքի լարը։ Լարերը առանք։ Լարերը առանք, երեկոյան տեսնենք ինչ է կարող է, գնանք էլեկտրիկ սամայի մոտով։ Արգամասի այո քաղաք։ Ինքը թող սարքի։ Ճիշտ է, մենք էլ կարանք, բայց ճիշտ էլ գրել էին։ Նայ, թռել։ Ավտո թռել։ Հա։ 3 կիլոմետրից տված էր, որ ավտո կա։ Վթարված կանգնած այնտեղ Քրիստե Տեր։ Այո, դες ճանապարհին առաջ անգամ ենք սենց բան տենում, էս 10 տարվա մեջ, մի անգամ էլ մի հատ ավարիա էր ուժեղ ելել։ Դե, մոռացար, ինչ էլ նումա գրում են։ Քամի ա, զգուշ եղեք, ձյուն ա, զգուշ եղեք, սառույց ա, զգուշ եղեք, Դե, ճանապարհները Եվրոպայում, մաքրում են, զգուշ աշխարհում եղեք։ հիմնականում սաղ տեղերն էլ տենց զգուշացնող մակներ կան։ Բայց դե ոչ, առանք տեսնենք հələ ոնց կստացվի, որ ժամին դուրս կգանք, ինչ կանենք, բայց այսօր անպայման երեկոյան պիտի մեքենան դնենք մենք Զարյադքի։ Զարյադքի։ Հայրը ոնց ա զարյադքի։ Կարաս հիշես։ Լիցքավորենք մեքենան։ Այա, պրես։ Դա լիցքավորել ա։ Այո։ Լիցքավորում ենք։ Անգլերեն ասում են դնենք charge, իսպաներեն դնում են բան։ Կարգալել են։ Կարգալել են։ Հա, բայց դնել ես հայերեն, հա։ Ռուսերեն ասում ենք զարյադքի։ Չէ, զարյադքի։ Բայց հայերենը չգիտենք։ Գիտեինք։ Բայց մոռացանք։ Ով ասեց չգիտեինք։ Գիտեինք, մոռացել ենք։ Այս տուկ-տուկը որ մի անում է, ես գիտեմ այն հայկական մի հատ երգ է։ Տուկ, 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 տուկ։ Ամեն փորձարկում ենք, դենակ մենք միկրոֆոններ պետք է մեզի մեքենայի մեջ, թե չէ։ Հա, փաստորեն ես էլ ասեմ, չի ա լուկը փակ։ Դու մի ասա բանը, որ դռներ փակում են, լուկը Դու դռները փակեցիր, այդ խեղճին էլ փակվավ, դրա համար դու գցիր բանի մեջ։ Լուսավորենք։ Ես էլ մամայի հետ եմ խոսում, ասում է, «Ինչ եղավ»։ Ասում եմ, «Տղա, տենց գցես բանտի մեջ, ինքը գնաց, ինչ եղավ»։ Ես մեղք չունեմ, որ մեկ բանանին ասում եմ, որ ներսն ա լինում, բան չի լինում, չի փակվում դռները, բայց եթե բանանին հետ ես վեկալում եմ, դռները փակվում։ Էլի սկսանք հորանջել։ Մենք լավ աշխատանքից ուշացանք։ Ունենք մեքենայի խելքին։ Հիմա քան, արա։ Ա, ես էլ այն ժամով է, հետո ասում եմ, գնա եկա ունենք։ Խաբում է ժամացույցը, դզիմ, դզիմ, էլի չդզվա։ Բանն ա, Կանարիասի ժամով ա դրել։ Չգտամ էլ տեղը, որ դուզ պիտի դզեմ մնացածը, ասեմ, լավ, ուշանում ենք։ Շատ բան կա դզելու վրան։ Վրան ինչ կա դզալ, որ ոչ մի բան դզալ չի։ Զարյադքեն մի տոկոս զարյադկա եկալավ, այսքան տեղը քշելուց։ Բայց հետաքրքիր է, այս հայլին, մեծ հայլին խիա տենց ցույց տալի, որ Ինչ ա ցույց տալի, որ կյանք։ Չեմ թեքում է։ Այ, բանը, ոնց որ հայլու մեջ էլ ես ընկել։ Էս իմ կոմի լույսը խա վառվում։ Ինչ լույս։ Էս։ Կպել ես։ Ոնց էր, սենց էր։ Դե, Աշքից լուկը բացելուց մի տեղ կպար։ Սենսորով ասում եմ։ Բայց ուրախ էլ չի անջատվում։ Անջատվավ, տեսա։ Համա սենց ես անում, Լավ, պետք չի մի միացրա։ Միշտ չենք կարա, թե մեջ մի հատ շարժում անենք։ Է, լավ է, էլի։ ծիծաղակ, ճիշտ է, այսօր վլոգը լրիվ ծիծաղալու վրա է, բայց բոլոր Ինձ դեպքերում էս է դզում։ Որ տենում եմ ավտոյի չորս բոլորը վերևով, ներքևով, ինչ կա, ինչ չկա։ Դառավ 27%։ Բանից պարզվում է 50 լիտր բակ ունի, Ասես ծաղակին մեծ։ 51 լիտր լցվել էր համարյա։ Ու տվեց 1117 կիլոմետր։ Ու ես զարմացա։ Որ այդքան կարանք քշենք։ Հա։ Նոր էլի ահազանգեցինք Այդ տղային, Ալբերտոն մեր ձեռը դե հա, բա, ծախել է մեքենան, ինքը լավ գիտի, որ զանգենք անընդհատ հարցնենք։ Դե այդ արդեն պայմանավորվել ենք, որ պիտի գնանք էլի մոտ։ Քշենք հալաջեցի, ազնիվ խոսք։ Ես արդեն ջղայնանում եմ այդքան օրանջելուց։ Բալանիներն դե, չէ՞։ Նորացուն են։ Այ, մոծակներն էլի չպխվան։ Հա, չգիտեմ, մենք էս բանը ոնց է սրբվում։ Շուշեն, այն է, ստերանք է սա։ Փոքր, իսկ չոտքերն ուր է։ Բախկված է կապոտի տակը։ Հələ այնքան բան կա, որ զարմանալու։ Ռիլն էլ է տաքանում, որ Ձմեռը։ Տաքանում հովանում։ Ես մոծակների դարդից մենակ չես ուզում ավտո քշես։ Եղանակը տաքացավ, էլի սրանք ակտիվացան։ Բայց նայել եմ, ապակին դիմացի գծեր ունի, Հա։ տեսնում ես։ Սպիրալներն է։ Սպիրալներն է։ Որ չի մառախլապատի, կոլոշապատվի ավելի ճիշտ։ Չկա մի բան, որ սրանց չթողի կպնի այդ շուշը։ Միարվայնացան դե։ Այն բռոնի ժիլետ պիտի հագցնես Հա։ ավտոյի։ Կամ այդ աղունիկները, կամ է սրանք։ Հա, գյուղապետարան էլ պիտի գնայինք, տեսնեինք ինչ ենք անում։ Պիտի հայաթում տեղ վերցնենք։ Համլետին ասիր, Համլետ ջան, դե ոնց որ ավտոն նվեր ես տվել, գնա ներսել տեղը գտի։ Ես Համլետին ասացի, Համլետն ասաց, պետք չի ախպեր։ Դու քո ձեռով Հարևաններին պիտի զգուշացնենք, ու վсё։ Բայց մեր հայաթը պատկանում է գյուղապետարանին, թե մեզ, Մեզ։ մեզ, հա, ճիշտ է չնայած ասում Համլետը, Հա, բայց դե որ հարևանի դուռը ծեծես, ասես, գիտեք ինչ կա, ես այստեղ ուզում եմ այս գործը, բայց հələ մի հատ գյուղապետարանի Ասեմ որ հարցնեմ։ հարևանին մենակ կարաս դիմես ու վсё։ Խուլին ու Մարին ասում ես, հարցերը լուծում է։ Մեր բալկոնի տակը ներկեմ, ուզում եմ ներկեմ ինչ-որ մի գույնով։ Բաժա քշի։ Տանում է իրա, տանում է ինքն է ուզում քշի, ասում է դու ձեռները թող։ Ապրեք, շնորհակալություն, ախպեր ջան։ Հա, գցեն նա բան, դավադի տարից, բռնի Գիտե, չէ, մանջատին։ Արմեն, երկրորդ շարքով Սերոժն է դում այ, ով բերում է քշվցնում է, քաշում է առաջի շարք, որ դու գնա առաջի, երկրորդով իրավունք չունես շատ էտած։ Դե, որովհետև ես իրան դրել էի, ես իրան դրել էի, որ ինքը մի արագության վրա էթա։ Բայց դիստանցիա դրած իրա վրա, որ հանկարծակի դիմաց ավտո է տեսնում, ինքը կամաց հասնում է։ Է, րոպեն մեկ կամաց հասնում, ուժեղ հասնում, կամաց հասնում, ուժեղ հասնում, տենց արդեն հոգնում ես։ Ներվայնացած։ Դրա համար հələ մեզ երկրորդ շարքով, որ ուղիղ ես ընդ ասում Էլի չի ախպեր, երկրորդ շարքով չես կարա գժել։ Էլի։ Զատո նստել եմ հետևը, դեմը շուխուր է, Սերոժն ասում է, «Այսօր վրա մեջ չի գցել»։ Նայում եմ, պապան առաջինն է գցել, ինքը գցել է, մեկ էլ ասում, «Այ մեր դեսի ավտո չես, խաբար բզիկ է, մենք հետևը նստած ռեմեն չենք գցում, ես այնքան դավաթի տորից ստիպված պիտի գցենք»։ Ռույն էդ բռնի, ես շատ եմ անում ինչ արա, Էսի մեր շարժվի, որ սենց ուղիղ մի երկու վայրկյան է ուղիղ հետը մեզ, ասում է, հա, որ ասում է քնա ռուլի վրա, բան արա, մի հատ էլ է Ասում է, մի հատ շարժվի։ շարժվի։ Սերոժ, Սա սիստեմն է անջտի։ Մարդը կնգա հետ կռվում է, ասա, Գնագույնությամբ սենց ամ։ Դե նվերս շնորհավոր լինի, բարով արել ես։ Ասի ապե ջան, մի հատ տենց էլ որ տուն առնես մեզի, տաս էլ բան չենք ուզի քեզնից։ Աստված առաջ, հետ են գտնի չմտածեք։ Զատի օժիտը պարտքեր։ Արա, հիմա կոշտ բերել է։ Էլ ոնց բերնեց էլ տարալ 2 տարի հետո։ Երկու շերել մի սկսի։ Մաշը Մաշը ցրես պրծավ օժիտը, ասում եմ, ոնց բերել են այս տարալ։ Ես քեզ օժիտ եմ, ինչ ես ուզում։ Հա, բա։ 25 տարուց հետո գարանտիան պրծնում է, 10 գարանտիան։ Ավտոյինը 10 է, կնոջը 25 է։ Չի անցել, հələ Արմեն Աննայինը։ Նենց որ ասե ջան։ Ես 10 տարով եմ կնքել։ Նենց որ հələ եկա ունեք։ Ախպեր, առողջ լինեք, ձեզ վնաս չտա, հոգուդ ոչինչ Այո, այո, այո։ Բա, հոգուդ չենք տալի։ Էդ ո՞վ ասեց, որ չենք Ամենակարևորը առողջությունն է։ Այո։ Ես քո հետ լիարժեք համաձայն եմ։ Եկեք կոֆե տնենք, մաղարիչ էլ կանենք, եկեք։ Աշի, զաթո երեկ բանը իջամ ավտոն շնորհավորեցինք շամպայնը շփին կալոսներին էս կողմ են կողմ, աղջի մեկ էլ տենամ մեր հայությունն արդեն սաղ մի շաբաթ խաբար են, սաղ գիտեն, մենակ Քրիսն ա էշի ականջում քնած, մենակ ես չգիտեմ, փաստորեն որ մեր ավտոն եղել է։ Ես էլ վերջին րոպեին եմ իմացել, որ գալու են։ Ու տենամ մերոնք սաղ հավաքվում են մեր տուն մաղարիչ անելու։ Վայ մամա ջան, աղբորս ասի դե հելար վերև, դու սարքում ես պայյան, թևերը քշտիր ու մտար կուխնի։ Դու սարքում ես պայյան, հարսս եկավ հավի միսա, դե կարտոշկա բան դրեց դուխովկա, ես էլ շուշուտ սալատ, Սերաժս էլ կամերան վերցե մեր վրա Շամպայնը բաժակը ձեռը, դե շամպայնը Ինքը շամպայնը խմում է, մենք դե բոցած գործ ենք անում, որ իրա ավտոյի հյուրերը որ պտի գան, որ բանը։ Տեղ տվեք անցնեմ, էլի։ Որ երեք հատ ավտո։ Երեք հատ ավտո։ Ջայկո։ Ջայկո։ Ջայկո 7 ապեր։ Ջայկո 5 էլ կա, 7 էլ կա, մնացած էլ չգիտեմ ինչ կա։ Անջատվում է ժողովուրդ ջան։ Անջատե որտեղ տաքացել է։ Մնացածը հետո կնկարենք։ Արեք մեզ էին նկարում։ Այո, այո։ Պամաշի մամի ռուկը, աղբեր ջան, ռուկամի։ Ասի մեր խանութի մուտքը, էս էլ մենք մեքենայի մեջ։ Չէ, Քրիշ ջան։ Կամերա գնենք իր տեղը։ Ու շարժվեցինք։ Քրիստը հոգնած է, ես էլ եմ հոգնած։ Ես մրսում եմ, էսի անջատեմ։ Հա, սպասել է, դեզերտենք։ 26 շատ է։ 24, հա։ Իմն էլ։ Երկուս իրար հետ ավտոմատ է։ Всё։ Պապան զանգեց, քուրը զանգեց, սաղ զանգեցին, շնորհավորեցին։ Այո։ Մեր հորքուրի հարսը զանգեց։ Բոլորը զանգեցին։ Մարգուշը զանգեց։ Ով որ տեղեկացվում է, միանգամից զանգվում են։ Այդ քրոջը տղեն զանգեց։ Այո, որ շատ։ Համ աշխատեցինք, համ խոսացինք, համ էլ հոգնեցինք։ Ավելի շատ բան չանք անելուց ենք հոգնել, քան թե անելուց ենք հոգնել։ Հա, լուրջ եմ ասում, եղեք, որ աշխատում ես, չես հոգնում։ Բայց ես կանգնում ես, մնում ես կանգնած, համ քունը տանում, համ էլ Ինչ ասում ստեղ։ Այտենց։ Ինչ էիր խոսում, ինչ կիսատ մնաց խոսքդ։ Մոռացա։ Լավ, հիմա գնանք ճանապարհին կորոշենք որտեղ ենք գնում, մի կտոր հաց ուտենք։ Նոր էլ Արգամասիա չենք կարայթանք, մեր էլեկտրիկ սամոյին չանհանգստացնենք, երկու հատ պարաուդ էլի իրար կպցնենք։ Հետո այդտեղ տեսնենք ինչ ենք անում, որտեղից ոնց ենք անում, զայրատկա միացնենք, որ զայրատկա եկալ։ Այստեղ կար մոտիկ տեղ կանգնացնելու, զայրատկա դնելու, բայց ալարեցի մալարեի, ասի թող մնա հետո։ Չճղ փակվավ։ Բայց հիմա ոնց ենք քշում։ Ինչ մոմենտով։ Բենզինով, հա։ Այո։ Կարանք էլեկտրական դնենք, բայց չէ, արդեն 25% ա մնացել էլեկտրականը, խորհուրդ ա տրվում 25%-ի ժամանակ փոխել բենզինու հոսանքի մոմենտը, որ ինքը որը ուզենա, այդ էլ օգտագործի, էլի։ Դրիր դու բան, ստե։ Հա, ստե էկոնոմիկ։ Ավտոմատ։ Դա բանը դրանում է, որ պետք է անընդհատ հետի դնես։ Ինտելիգենտի։ Ինտելիգենտի։ Մե պրճկվես դու ինտելիգենտի։ Իսկ Մերսեդեսին պետք չի դնել, արդեն մի Մերսեդեսը ինքը ավտոմատ գնում է։ Պրոստը ինքը այս մեքենան պատրաստված է, որ կամքը քոնն է, եթե դու ուզում ես, դնում ես։ Մերսեդեսը արդեն պրյամո ունի ինքը արդեն, սա ունի դրած արդեն, էլ պետք չի իրան։ Մի անգամ ասում ես ինքը երիկա, իսկ ես նրան պետք է ամեն անգամ ասես, որ ես էս եմ ուզում։ Բայց բոլոր դեպքերում ինքը քեզից զգուշացնում էլ է։ Ջոգում ես ընկեր, ասում է, որ ուզում ես, չես դրել, ուզում ես դնես։ Դիր։ Տես ավտոկողովանցան կամերան բացվավ։ Հա? Յա։ Ու ինտելիգենտ է։ Հա։ Ինչ ես արես։ Մարգտը միացած հետո մենք։ Ինչ ես արես, Սերաժ էլի։ Այդ ձեն մարգտը միացած հետո մենք ընկեր, սաղին ասում ենք, որ հեսա թեքվում Հեսա ենք։ թեքվում ենք, մեզանից զգուշացեք։ Մենք գիժ ենք։ Լավ, էս լույսը չանջատ։ Ես այս վլոգը տենան ժողովուրդը սա խնդալու են երեքներս, ասեն միս չտես գերմամիշները։ Չտեսի հարց չկա, ով որ կխնդա, հələ թոմատ ինքը նստի այդքան, քանի տարի է բան ես քշում, այն։ Սովորական։ Հա։ Ու միանգամից է զարգացածները, էդի այդքան պրոցեդուրա որ պետք է անես։ Չէ, խոսալն են մեղավոր, որ ուշադրություն չդարձրեցին, որ մարգտս միացած է, թե Այս չէ։ մասն է նայ։ Սա տենում ես։ Տրես դե։ Հա, բա, վերևից, ներքևից, տակից, կողքերից։ Ու բատն էնա, որ կողմ ֆռում ես ավտոն, այն կողմը ինքը վայրկյանական թեքում է կամերան։ Թողել է մենյուի վրա։ Դրա համար էլ ցույց ա տալի։ Կամերան մեկը հարցնի տնաս որ դե դրա որ։ Չէ, սպուտնիկ է երևի։ Որ այսինքն սաղ ինքը նկարում է։ Է դրոնը էլի, դրոնն առել ենք ինչ անում։ Հələ։ Մենք կարծես էլի մարգատով ենք եթում, Սերժ ջան։ Այո, մարգատով ես եթում, բա ոնց։ Դրա համար էլ կտկտոց է գալի։ Չեն գանք նկարահանումներով, վсё, դու անջատվիր։ Սենսորով է վրոդի բե։ No, ասի։ Ավտոն ա միանման անջատվում, ինչ ալնա։ Չէ, ասում է գծերից էլ արա, ապե։ Վсё, անջատեցինք։ Մենք էլ անջատվենք, արդեն մութ ա, կհանդիպենք ընթացքում ժողովուրդ ջան։ Որտեղ որ առաջի կանգ առանենք։ Մենք հասանք տուն, ոչ միտեղ չգնացինք, չէ՞ քրջը։ Չէ։ Ասենք եթե միտեղ հաց ուտենք, Միտեղ հաց ուտենք, էլ Մեն էլ չգնացինք, բալա ջան, բարի գալիս։ Նույնիսկ ես եմ մտածում, բայց կարող ասի կարի դու չքշի, հետո հաց ուտելու։ Հա։ Ես էլ կասեի, օքեյ, բաժան տակացա, ես էլ տակացեցի։ Լավ ես, բալա ջան, հոգնած եմ։ Ես կապել էլ սարքենք տնանք, ինչ ալը։ Կապելը սարքենք, տնանք ոնց ենք դնում զայրացքի ավտոն։ Ակամցնում եք որ կանչոր դրել։ Հա։ Վերևից իջացնենք, որ կպցնենք։ Որոշեցին, ես իջնեմ հայաթը քաշեմ ավտոն հայաթը, տեղ չկա դե կանգնեցնեմ։ Ես իջնեմ մեջը մոնտաժ անեմ, մինչև զայրատ կավ է գալի։ Ավտոեր որ կգա, հետո առաջ կանեմ, ինչ անեմ։ Չէ, ճոկբադինքով, կայնություն որ ինքը բարանը։ Իր ատամնաբուժանի կողքը։ Հայաթից դուրս է, հայաթի մեջ ելներ, ուրիշ է բան, ուրիշ բան է բանած։ Կբերեմ կմտցնեմ հայաթը, տենց կանգնեմ։ Ինչո՞ւ։ Բայց կարաս զայրատքի ժամանակ քշես։ Չես կարող, կանջատես, հետո էլ կմիացնես։ Օքեյ, երեխեք ջան։ Մենք Այսօր այսքանը կշարունակենք երևի վաղը, վաղը։ բայց չխնդաք շատ վրեքներս։ Որտեղ պապան գործ է, որ է։ Պապան ավտոյի հետ էր կռվում, ես պապայի։ Բացի դրանից էլ մարգատը միացրած եմ քշեմ, ես շատ Որովհետև ես չգիտեի, որ ավտոն ա ինքը քաշում ա ռույլը այն կողմի վրա, որտեղ պապան եթում էր երկրորդ գծով։ Թևս թուլացա։ Փաստորեն ինքը իրավունք չունի, ավտոն չի թողում, ասում է՝ տղա ջան, դու գնա առաջի գիծ։ Ռույլը բերում Հա, առաջի ռույլը տանում գիծ, են պապան է տանում, ասես մի կերպ Հա, երկրորդ։ որտեղ էս որ բեկարել էր, էդ էլ են մի բան անում։ Ապա դեռ կարում ենք տիրապետեինք, եսի вообще չի Եսի ուզում вообще գնա ինքը։ երկրորդ Եթե գծով։ դնում ես իր արագության վրա, արագության վրա, դնում ես իր արագության վրա, ինքը դիմաց ավտոտենում տորմուզ է տալի։ Ես էլ պապայի վրա ենք ջղանանում եմ։ Ես էլ նման ա քեռակին ես, որ Հա, նույն ձևի է։ ես էլ պապայի վրա ջղանանում եմ, ասում եմ, տնάς Դավադի էլի տղա։ Ինչ ես ռոպի մեկ ես ավտո թափ ոնց որ խմած եմ, լսեց ամ։ Աջի, ես էլ տանեմ, ավտոնը տանում էի։ Դավադի դեմ էլ արդեն անջատել են, Որտեղ դի կարաս անջատել։ Որտեղ եմ սկսել քշել, որ կարողանամ քշեմ։ Հա։ Թե չէ։ Այդ ֆունկցիոներն է, դի Դե հա, պիտի եթանք տենամ ինչ ենք անբալը ջան, մի օր պիտի եթամ դրանց մոտ, ասեմ, որ եսի դուրս չի գալի, եսի դուրս գալիս է, եսի հանի, եսի մնա։ Բայց դի մանուալ չունի իր հետ, իր բանի մեջ։ Այ որ ջան, այդքան գիրք կարդացող ելնեմ, պրեզիդենտ կլինի, այդ սա, Ասել որը դիկա լավ զգացիր քեզի։ Շարունակենք, ջան, շարունակենք, Անջատվեցինք, հա։ Հանդիպենք վաղը։ Հա։